Իմ մորս շատ եմ սիրում որպես մայր, շատ-շատ, ինչպես կարծում եմ նաև յուրաքանչյուր տղա իր մորը։ Այո, մայրս երկար տարիներ աշխատել է պետական կառավարման համակարգում, դասավանդել է երկար տարիներ, հիմա արդեն հանգստի է, տանն է, թոռնիկների, նաև ծոռնիկի հետ միասին։ Ինչ դերակատարում ա ունեցել, դերակատարում ա ունեցել, որ ինձ դաստիարակել է այնպիսին, ինչպիսին ես կամ։ Արել է այն ամեն ինչը, ինչ անում են մայրեր իրանց զավակների համար։ Որպես այդպիսին իմ կարիերայում մայրս որևէ ազդեցություն չի ունեցել, որովհետև նախ ինքը չէր կարող ազգային անվտանգության ծառայությունում որևէ դերակատարում ունենալ պաշտոնի առաջխաղացման հետ կապված, բայց դրա հետ մեկտեղ որպես ծնող, որպես մայր, նաև որպես փորձառու կին, իր խորհուրդները, իր գիտելիքները, իր ամեն ինչը ինձ օգուտ ա տվել իմ կյանքում։ Մինչև հիմա լսում եք։ Մինչև հիմա լսում եմ, մինչև հիմա էլ ես իր կարծիքը շատ կարևորում եմ, բայց նորից եմ կրկնում, դա որևէ կերպ չի ազդել իմ աշխատանքային կարիերայի վրա։ Առաջխաղացման վրա։ Ոչ մի կերպ։